նախագծին միացել են 58,000-ից ավել մեր քաղաքացիներ, եւ դա մեր համար կարևորագույն վստահության մանդատ է, արդեն հետամուտ լինելու մեր կողմից ներկայացված օրենքի նախագծին ազգային ժողովում. Սա մեծ հաղթանակ է, մեր ժողովրդի հեճուկս թշնամու կողմից գործադրվող ամբողջ ճշմարտ նկարտակի Արցախի շրջապակում դա եւս մեր նկատմամբ գործադրվող ճնշում է։ Իհեճուկս նրա ներքին կամակատարների կողմից իրականացվող քարոշչության, վախի մթնոլորտ ստեղծելու բիրտ վարչական ճնշումներին, իհեճուկս այդ բոլորին այդ հավաքական ցայնը բարձրացրել մեր համազգային նպատակների, մեր ինքնիշխանության, մեր սահմանադրական կարգի պաշտպանության, նաեւ մեր ժողովրդավարական հասարակարգի օգտին։ Որտեվ սա բազմից ենք նշել, հիմա էլ չենք զլանա կրկնել, ուղիղ ժողովրդավարության կարևորագույն օրինակա, որը մենք առաջի անգամ որպես նախադեպ փորձարկեցինք մեր երկրում։ Եվ սա ի վերջո մեր բողոքի ակտն է ընդդեմ մեր երկրում թուրք-ադրբեջանական տանդեմի և նրա ներքին կամակատարների կողմից հաստատվող դիկտատուրայի։ Մենք թույլ չենք տա, որ դիկտատուրան հաստատվի, մենք թույլ չենք տա, որ Հայաստանում իշխի թուրք-ադրբեջանական տանդեմը, հայակվեն և հայակվեի առաջի փուլը դրա առաջիկայինն է։ Ես կուզեի նաև ասել, որ այս հաղթանակը բոլորին չի սահմանափակվում ստորագրահավաքին միացած 58,000 քաղաքացիների ձայներով։ Իրականությունը այն է, որ սոցիոլոգիական հարցումները, որ մենք հիմա անցկացնում ենք հայակվեի անմիջական հետքերով ստորագրահավաքի, ցույց են տալիս, որ մեր քաղաքացիների առնվազն 53%-ը իրենց պատրաստակամությունն է հայտնում միանալ հայակվեին, և այն 47%-ը, որը դեռևս չկողմնորոշված է կամ դեմ է, դրա զգալի մասն էլ համարում է, որ պետք է էլ ավելի արմատական միջոցների գնալ, որ պետք է զենքով պայքարել թշնամու դեմ։ Ուստի իրականում մեր բնակչության ճնշող մեծամասնությունը դեմ է և Արցախի հանձնմանը, և դեմ է թուրք-ադրբեջանական տանդեմի պարտադրանքին ենթարկվելուն և Հայաստանը թուրքական վիլայեթի վերածելու։ Նա դեմ է այն քաղաքական կուրսին, որը իրականացվում է այսօր մեր երկրում, և դրանով հայկվի միջոցով իր բողոքն է հայտնում։ Այդ ձեռքբերումը պատկանում է մեր ողջ ժողովրդին։ Եվ մեր ժողովրդը համախմբելով հայկվեի շրջանակներում ցույց տվեց, որ նա ընդունակ է միասնական ձայն բարձրացնել։ Լիքան արդեն ասած, ես ուզում եմ հատուկ նշել հայկվեի նախաձեռնող խմբի բոլոր անդամներին, որոնք իսկապես քաղաքացիական խիզախություն ցուցաբերեցին հունիսի 12-ին, դուք հիշում եք, մտնելով կենտրոնական ընտրական հանձնաժողով, իրենց 66 են քաղաքացիները Հայաստանի Հանրապետության, որոնք նախաձեռնեցին հայակվեն, և են հարյուրավոր քաղաքացիները այս դրանից հետո, որոնք միացան մեր նախաձեռնող խմբին որպես կամավորներ, ոնցից մի մասը ներկայ է այսօր, և հնարավորություն տվեցին այս առաջի փուլը հաջողությամբ ավարտել և իսկապես պաշտպանել մեր քաղաքացիների ձայները, նախաձեռնել այս գործընթացը և այս գործընթացը հաջողությամբ իրականացնել։ Ես նաև այսօր օգտվելով առիթից, որտեղ բազմիցս եմ մեզ դրա մասին հայտնում, հարցնում, կուզենայի շնորհակալություն հայտնել նաև բոլոր այն քաղաքական ուժերին, որոնք հայակվեին աջակցել են, մասնապես հայ հեղափոխական դաշնակցությանը, ապրելու երկիր կուսակցությանը, Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, Հայրենիք և Բարգավաճ Հայաստան կուսակցություններին և բացի այդ մի շարք այլ քաղաքական ուժերի, նաև տեղական կառույցների ներկայացուցիչներին, որոնք ամեն մեկի իր համայնքում շոշափելի աջակցություն է բերել հայակվեին, ինչպես նաև բազմաթիվ հանրային գործիչների, որոնք միացել են հայակվեին և իրանց օրինակով մեր բազմահազար քաղաքացիներին նաև ցույց են տվել ճիշտ ուղին հայակվեին մասնակցելին։ Նրանց բոլորին մենք այսօր շնորհակալ ենք, նրանց ջանքը, նրանց ավանդը հայակվեին ուզում ենք գնահատել, արժևորել և նաև հույս հայտնել, որ ստորագրավակի փուլի ավարտից հետո հաջորդ փուլում իրենց աջակցությունը ոչ միայն կշարունակվի, այլև կբազմապատկվի, որտեղ իրենք բոլորը այսօր հայակվեի մասնակիցներ են և հայակվեի շահառուներ են։ Այդ իմաստով հայակվեն, լինելով զուտ քաղաքացիական նախաձեռնություն, նաև հրաշալի օրինակ դարձավ լայն հանրային համագործակցության և կոտրեց այն կարծրատիպը, որ Հայաստանում այսօրվա այդպիսի համագործակցություն հնարավոր չի և որ իշխանություններն են որոշելու ամեն ինչ։ Այդպես չի, մենք դա ցույց տվեցինք, մենք դա ապացուցեցինք և ապացուցենք նաև, որ իշխանությունը Հայաստանում ժողովրդինն է, պետք է պարզապես կարողանալ ժողովրդի ձայնը համակարգել և կազմակերպել և հայակվեն դրա լավ օրինակն է։ Բնականաբար շատերի հետաքրքրում է մեր հաջորդ քայլերը, թե ինչ ենք մենք անում, և մենք արդեն նշել ենք, որ հայակվեն բնականաբար ստորագրավակով ոչ միայն չի ավարտվում,
Այլև ընդհակառակը նա հիմա թևակոխումը շատ ավելի վճռական, ինչ-որ իմաստով նաև շատ ավելի լարված փուլ։ Այդ իմաստով հակես ներկայացնենք մեր հետագա պլանները։ Նախ մենք հիմա երկու շաբաթանոց դադար ենք վերցնելու քարոզարշավից, ինչ-որ չափով նույնիսկ այս շաբաթը մենք արդեն նվազեցրել ենք քարոզչական աշխատանքը, այն նպատակով, որպեսզի ստացված արդյունքները կարողանանք ամփոփենք, համակարգենք, թվայնացնենք նաև և պատրաստենք կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելու։ Մենք, ինչպես գիտեք, ՀԱԿՎ-ի ստորագրավաքի աշխատանքները ավարտում ենք սամավա ժամկետից երկու շաբաթ առաջ, սկսել ենք մեկ շաբաթ ուշ, հաստացի, գործող իշխանության դիմադրության պայմաններում, և դեֆակտո անհրաժեշտ նվազագույն շեմը հաղթարարել ենք հատկացված ժամանակի կեսում։ Ուստի հիմա մենք բավարար ժամանակ ունենք, առնվազն 4 շաբաթ ժամանակ ունենք արդյունքներ համակարգելու համար, բայց կարծում եմ, որ երկու շաբաթվա ընթացքում կտականենք և կներկայացնենք կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Արդյունքները կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելուց անմիջապես հետո մենք կվերսկսենք քարոզարշավը, և մեր նպատակը քարոզարշավի ներառումը լինելու, որ ոչ միայն ընդլայնենք մեր աջակիցների բանակը, բայց նաև եղած աջակիցների արդեն արկա բանակը շարունակենք կոնսոլիդացնել, շարունակենք մոբիլիզացնել, և իդեպ ՀԱԿՎ-ն բազմաթիվ նաև հարցերացնել, ամենակարևոր հարցերը հետևյալն է. Եթե մենք հաղթում ենք, ապա ինչ Հայաստան ենք մենք պատկերացնում։ Ինչպես ենք մենք իրացնելու մեր մանդատը, ինչպես ենք մենք դիմագրավելու ճշմարիտ ճնշմանը եւ այլն։ Շատ կարևոր է, որ հաջորդ փուլում քարոզարշավի մենք այդ հարցերի պատասխանը տանք, որը լրացուցիչ վստահություն կհաղորդի մեր աջակիցներին, որ սա պարզապես ստորագրություն չի, որ սա պարզապես թուղթ չի, որ մենք Արցախը չենք ուզում հանձնենք, այլ մենք գիտենք ինչպես ենք Արցախը պահելու, մենք գիտենք ինչպես ենք դիմագրավելու ճշմարիտ ճնշմանը, եւ դա մեր հաջորդ փուլի խնդիրն է։